Արգելի հանրություն, ինչպես տեղյակի, ինձ որպես այս իշխանությունների անհարմարություններ պատճառած ընդդիմադիր գործչի, շուրջ կես տարի ապօրինի կալանավորել են և դատում են քրեական օրենսգրքի 329-րդ հոդվածով։ Ինձ մեղադրում են, որ ես իբր ատելություն եմ քարոզել բոլորի կողմից սիրելի իշխանության նկատմամբ։ Ինձ կալանավորելի պաշտոնական հիմքն այն է, որ ազատության մեջ լինելով շարունակեմ քննադատել իշխանություններին։ Նախ եւ առաջ ցանկանում եմ հրապարակային պարզաբանել, թե ինչ է իրենից ներկայացնում 329-րդ հոդվածը, որը դարձել է այս իշխանության համար ընդդիմախոսների այլախոհների լրացնելու գործի։ Ձեր ուշադրության եմ ներկայացնում ԵԽԽՎ 2012 թվականի հոկտեմբերի 3-ի թիվ 1900-2012 բանաձևը, ըստ որի հստակ և միանշանակ տրվում է քաղաքական բանտարկյալի սահմանումը։ Բանաձևում սևով սպիտակի վրա գրված է. ԵԽԽՎ-ն վերահաստատում է իր աջակցությունը քաղաքական բանտարկյալի հետևյալ չափորոշիչներին. ազատությունից զրկված անձը պետք է համարվի քաղաք բանտարկյալ, եթե անձի ազատազրկումը խտրական է համեմատած այլ անձանց հետ, պայմանավորված ուշադրություն նրա քաղաքական նայացքներով 4-րդ կետ։ Այս բանաձևի իթիվս այլ երկրների միացել և կողմ է քվեարկել Հայաստանի Հանրապետությունը։ Կարծեմ Բերոն Զուգարյանը պատվիրակ։ Ներկայացված լուսանկարներում Հայաստանում մինչ այսօր 329 հոդվածով մեղադրված բոլոր անձնություն։ Նրանցից երկուսը սորոսական Սաշիկ Սուրթանյանը և հայտնի իշխանական ակտիվիստ Ռուստամ Ավագյանը, որը իդեր հրապարակում իշխանական ցույցի ժամանակ կոչ էր անում ֆոտորել հղիների ու չբերների, ովքեր կհանդգնեն թթու խոսք ասել իշխանության հասցեին։ Նրանք նույնիսկ մեկ ժամով չեն ազատազրկվել։ Սաշիկ Սուրթանյանը նախաքննության և դատաքննության ընթացքում ոչ միայն կալանավորված չէր, այլ հանգիստ շրջագայում էր աշխարհով մեկ։ Այստեղ նախապես կանխելով այն պատճառաբանությունը, որ ես ասել եմ, լավ եմ արել էլի կանեմ խոսքս, ասեմ, որ Սաշիկ Սուրթանյանը նույն արտահայտությունը կրկնում էր ամենատարբեր ամբիոններից, այդ թվում նաև Նյու Յորքում մարկի ամբիոնից, իր ատելության խոսքը պատճառաբանելով որպես իրավապաշտպան գործունեություն և խոստանում էր, որ շարունակելու է այդ գործունեությունը։ Այդքան նույնական է ամեն ինչ։ Ի տարբերություն իշխանական գործիչների լրիվ այլ մոտեցում է ընդդիմադիրների պարագայում։ Ես, Նարեկ Մարյանս, որ նույն հոդվածով եմ մեղադրվում, անհետև հորինված պատճառաբանություններով շուրջ 6 ամիս կալանքի տակ եմ։ Իսկ նույն հոդվածով մեղադրվող բժիշկ պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի ոչ միայն կալանավորեցին, այլ նաև սպանեցին դատարանի դահլիճում։ Կալանավորվածների և չկալանավորվածների միակ տարբերությունն իրենց քաղաքական հայացքներն են։ Հյուրայիններին ամենատողություն, իսկ ընդդիմադիրներին բան։ Սա այս իշխանության կարգախոսներն են։ Ես նույնիսկ չեմ անդրադառնում իշխանական պատգամավոր Արթուր Հովանեսյանի հայտին, ով հրապարակային սպառնում էր կտրել քաղաքական այլ հայացքներ ունեցող քաղաքացիների լեզուները։ Չեմ ներկայացնում Անդրանիկ Դովլացյանին, ով ատելության խարոզ է այժմ իրականացնում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու և նրա հետևորդների նկատմամբ։ Չեմ ներկայացնում Նիկոլ Փաշինյանին, ով հարված վիճակում հայտարարում էր, որ եկել է քաղաքացու վրեժի ժամանակը, այլախոհներին անվանում է շնավարո դուրսպրծուկներ և խոստանում էր փռել ասֆալտներին և գործյուտ երկրներին։ Չեմ անդրադառնում, որովհետև այս և նման բազմաթիվ այլ դեպքերով քրեական գործեր նույնիսկ չեն հարուցվել։ Գիտեք ինչու։
որովհետև վերջիններս իշխանական քաղաքական հայացքի կրողում իրականացնող են։ Հետևաբար Հրեականորեն գրքի 329-րդ հոդվածը վերածվել է ընդդիմադիրներին լրացնելու, կալանքով պատժելու, այլախոհ քաղաքացիների շրջանում իշխանության նկատմամբ վախ տարածելու դասական ռեպրեսիվ գործիքի։ Հաշվի առնելով վերոշարադրյալը, ես, Նարեկ Մարյանս, առաջին հիշեցնում եմ, որ ըստ ռասիզմի և անհանդուրժողականության Եվրոպական հանձնաժողովի թիվ 15 ընդհանուր քաղաքական հանձնարարականի մեջբերում եմ, խիստ կարևոր է, որ ատելության խոսքի մասին օրենքները պետության կողմից չօգտագործվեն, քաղաքական այլախոհությունը ճնշելու կամ ընդդիմությանը լրացնելու համար։ Մեջբերման առավել։ Երկրորդ, այս պահից սկսած, դատականության նույնիսկ այս փուլում արդեն հրապարակայնորեն ապացուցված և հաստատված եմ համարում իմ նկատմամբ քաղաքական հետապնդման և իմ քաղաքապետական լինելու փաստը դրանից բխող բոլոր հետևանքներով։ Երրորդ, այսուհետև որևէ իմաստ չեմ տեսնում այս դատավարական թատրոնում իմ մասնակցության, հատկապես որ արդեն այս փուլում կանխատեսելի է այսպես կոչված դատավարության երկը և հանրությանը պարզ երևում է պրոցեսի քաղաքական պատվիրատուն և շահարում։ Չորրորդ, քանի որ այս դատիճում իրավաբանությունը տեղ չունի, այսուհետև չակերտավոր դատավարության հետագա ընթացքում իմ վարկը, հայտարարությունները կլինեն բացառապես քաղաքական դիմույթում։ Հինգերորդ, հաշվի առնելով վերոնշյալը, հրաժարվում եմ ինձ առաջադրված մեղադրանքի շրջանակներում ցուցմունք տալուց, քանի որ մինչև այս պահն իմ իրավունքների բազմաթիվ և առարկայական խախտումներով ընթացող գործընթացում իրավաբանությունն իր տեղը զիջել է քաղաքական հաշվարկին։ Վեցերորդ, իմ պաշտպաններին խնդրում եմ այս հայտարարությունը ուղարկել ԵԽԽՎ 1900 բանաձևին միացած երկրների Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպաններին։ Շնորհակալություն։ Հայ, պետք է ճշտել, ես մի կարևոր հանգամանք նշեմ,